Gohar Brand-ը զբաղվում է խեցեգործ իրերի արտադրությամբ եւ զբոսաշրջիկների ընդունելությամբ։ Մենք մեզ մոտ կազմակերպում ենք փորձառություն, արպետաց դաս ստարաթղթի եւ խեցեգործ իրերի վրա նկարչություն կամ խեցեգործ իրերի պատրաստում։ Մեր արվեստանոցը գտնվում է Հացիկ գյուղում, որը գյուղից ընդամենը 5-6 կիլոմետր է հեռու, եւ ընդամենը 3-ից 5 րոպեում կարելի է հասնել Հացիկ։ Մարդը կարիքի մեջ կազմակերպության այս ծրագիրը մի հնարավորություն է շատ հետաքրքիր մարդկանց հետ ծանոթանալու եւ ընկերանալու, եւ իհարկե մեզ բավականին օգնեցին մարքեթինգի հարցում։ Մենք ծանոթացանք ոլորտի պրոֆեսիոնալներ Գևորգ Բաբայանի հետ, ծանոթացանք Աբսոլյուտ Արմենիայի հետ, ծանոթացանք զբոսաշրջիկների, լրագրողների հետ, ովքեր եկել են ճանաչողական այցով, և ես վստահ եմ, որ իրենք կպատմեն Գոհարի ու Հացիկի մասին ամբողջ աշխարհին։